Մոտեցել են ադրբեջանցիները եւ չկրակելու հրաման է եղել կամ այո, չկրակելու հրաման է։ Աբրիշ, դե դեր համար իմ հետ մարդիկ հետ են գալիս, ասում են, չէ՞ որ չկրակելու հրաման է եղել։ Բա մենք իմի չիմանանք ո՞վ է հրաման տվել, որ չկրակել։ Հա՞ մի րոպե լսի, մի դարեք դուք, մի հատ էսենց մեծ պաշտպանու հերոս ու մնացածը լրի, բայց այդ գնացել էր քեզ էր պաշտպանում այդ տղեն, բա քեզ պետք է պաշտպանել, որ ոչ թե պետք է գերինգներ, որ գային քեզ էր բռնաբարեին, բա դրա համար ասում եմ, թող գան, պարզենք պայմանները, ի՞նչ, առանց կալանքի, կալանքը այս դեպքում պատճիր միջոց է, ես չգիտեմ իրանք կալանավորել են թե չեն կալանավորել, զինվորներ են եղել մեղավոր, զինվորը, դու հայերեն լավ չես հասկանում, նորից եմ կրկնում չհասկացողների համար, ուրեմն պետք է մարդը գա, զինվորը գերեվարվել է, պետք է գա հայրենիք իրան հարցնեն, ինչու գերեվարվեցիր, այդ մարդը պատասխանում է, որ իմ հրամանատարներ մեղավոր, ես գիտակցությունս կորցրել եմ, կամ ինչ-որ մի բան, որ մենք հասկանանք, ժողովուրդն հասկանա։